Բարև բոլորին, իմ կանալի մեջ եք։ Այսօր լինելու է երկու օրվա վլոգ, նկարելու եմ այսօրվա և վաղվա համար վիդեո, թե ոնց են անցնում իմ այս երկու օրերը։ Այսօր իմ Ռուսաստանում ապրող տատիկը և պապիկը գալիս են և արդեն հասել են, ու ես գնում եմ իրենց տենելու, որովհետև երկար ժամանակ է չեմ տեսել։ Իսկ վաղը արդեն ընկերուհուս հետ գնալու եմ հրապարակ, նայելու ուրիշ մեր ընկերուհու համերգը, որովհետև ինքը այնտեղ գնալու է պարի, չգիտեմ, ներկայացում կատարի ու գնալու ենք հրավիրել, որ գնանք նայենք։ Հիմա ես արդեն պատրաստվել եմ այսպիսի գեղեցիկ լուքով։ Եթե հիշում եք, այս պայուսակը որտեղից է։ Այս պայուսակը ինձ նվիրել են ծնունդի օրվա կապակցությամբ, եթե նայել եք իմ unboxing-ը, կհասկանաք։ Լավ, եկեք արդեն դուրս գանք։ Արդեն գտնվում եմ սպորտ դպրոցի մոտ, երևի եթե հիշում եք, որտեղ որ խաղը անցկացվել մեր հանդբոլի խաղը։ Պապին հազարից մեկը գալի Հայաստան, բայց տատին ամեն տարի կարանի գա։ Տատիս ոնց որ դուրսը տենում եմ։ Какие люди? Նայեմ գործիքները։ Հələ ցույց տու գործիքները։ Թե գործիքներ տամ եմ սարքեմ։ Ես էդի դու ես դուրա։ Դու ես անել։ Չէ, մեկ-մեկ, մեկ-մեկ, ծանր է, ցավը տանեմ։ Մի հատ տան, հետո մյուսը։ Չէ, երկուսը չի կա աստիճանը, հենց ցավը տանեմ։ Աստիճանով է։ Հա, հիմա լիֆտի Ո՞րտես ով ա բերել։ Էս ով ա բերել։ Տատին ու պապին եմ բերել։ Էդի մի հատ շու ու քսի։ Իսկ հիմա մենք գնում ենք արդեն տուն, երգ լսելու։ Good morning բոլորին, օր 2։ Հիմա մենք հիշում եք էլի երրորդ մաս տատիկ ինձ մոտ, որ ես հետո իրիկունը մետրոյով հելնեմ հրապարակ ու այնտեղ դիմավորեմ իմ ընկերուհուն, որ գնանք համերգի։ Ես ոնց ա հարմար, այսօր թե վաղը։ Հա։ Հա։ Ինձ ասին այսօր չեմ գալու, ես տանից տեղ եմ գնում դրա համար։ Նասել ենք Լսում ես։ Հա? Ող չեսկի ծփա։ Հա։ Դուստի ես։ Ես արդեն գտնվում եմ հրապարակում ու փորձում եմ գտնեմ տեղը։ Սա էլ հենց թատրոնը։ Պարոնյան անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն։ Շատ այնտեղ շատ մարդ է հավաքվել ու ես հիմա չգիտեմ իմ ընկերուն որտեղ գտնեմ։ Մեր տոմսերը, Նատան։ Հələ մազերս, նա ստեղ։ Սիրունը գուֆ, գուֆ եմ դրել։ Վերցրեցինք այսպիսի Nescafe-ներ։ Հոպ, հոպ, հոպ։ Հեռախոս եմ արգրավել։ Հա, բա չի սկսել։ Սկսել է 10 րոպե, անցել է 20։ Ուր ենք, ոնց ենք անցնում։ Բարև ձեզ։ Ֆրենչ արել, ստե։ Դուրդ եկավ։ Ես նույնիսկ ուզում եմ գամ պարի արդեն։ Ես գնացել եմ իհարկե մի 3 տարի։ Բայց չգիտեմ։ Ջան, չէ, չեն գալի։ Հրավերի։ Քանի տարի ես պարի գնում։ 9։ 9 տարի ես պարի գնում։ 9 տարի եմ պարի։ Նա թող է։ Եթե չէ, ես կմեռնեմ, իջնում։ Էս ինչ է ճոկոն։ Իմ սիրտ։ Դեմ քեզ։ Դեմ։ Պամադը դուք։ Շատ լավ պարեցիք։ Ես իզից գոհ եմ։ Մենք էլ։ Ես էլ եմ։ Մենակ չեք պատկերացնի, ես կարելի ինչքան եմ։ Ինչ տպավորություններ ունես, պատմե մի քիչ։ Մենք հեսա հանդբոլի թիմով կարող գնանք Դիլիջան սպորտների, այդ հայամասը չգիտեմ։ Մի խոսքով գնալու ենք այնտեղ անցկացնենք մի շաբաթ մեր հանդբոլի թիմի երեխեքով, մի խոսքով։ Ֆրենչը գնահատեմ։ Ֆրենչ։ Մենք կոմենտներում գնահատեմ։ Ֆրենչը լավ, Ֆրենչը գնահատենք։ Հիմա մենք մետրով գնում ենք Շենգավիթ Էլիտան տիկնից մոտ, որ գնանք նոր երրորդ մաս։ Ես հասա տուն ու ուզում եմ այսքանով վիդեոս ավարտեմ։ Մերսի շատ, որ նայեցիք վլոգը մինչև վերջ։ Ստեցյուն բոլորին, կհանդիպենք մյուս վիդեոներում։